Սկսենք մեր համատեղ խորհրդի եւ հանձնաժողովի համատեղ երկրորդ նիստը եւ օրակարգում ունենք երկու հարց՝ սահմանադրական բարեփոխումների ուղղությունների ներկայացում եւ քննարկում, որը կներկայացնի Տիկին Մանասյանը, եւ հանձնաժողովի աշխատանքների պլանի նախագծի ներկայացում եւ քննարկում, որը կներկայացնի հանձնաժողովի համակարգող Դավիթ Հակոբյանը։ Տիկին Մանասյան, խնդրենք ձեզ ներկայացնել առաջին հարցը։ Շնորհակալ եմ, պարոն Անդրեասյան, բարև ձեզ, հարգելի գործընկերներ։ Ըստ էության, նախորդ անգամ արդեն որոշակի հարցերի անդրադարձ կատարել ենք հայեցակարգային ուղղությունների հետ կապված, եւ այդ քննարկման արդյունքում, հա, որոշակի ընդհանուր դիրքորոշումների եւ այլնի համակարգման միջոցով փորձել ենք նոր հնարավոր փաստաթուղթ մշակել, որը ցույց կտա հայեցակարգային այն ուղղությունները, որոնք պիտի ընկածրինեն հետագայում սահմանադրական բարեփոխումների գործընթացում։ Ես մինչև այդ ուղղությունները ներկայացնելը իրականում կուզենայի մեթոդաբանության մասին մի փոքր խոսել, որովհետև եթե չխոսենք մեթոդաբանության մասին, պարզ չի լինի, թե ինչու են ձևակերպումները այդպես հենց ամրագրվել կամ ինչու են հենց այդ ուղղությունները արձանագրվել այդ փաստաթղթում։ Մեթոդաբանության հիմքում մի քանի հիմնական չափանիշներ են ընկած, նու առաջինը բնականաբար այն, թե ինչ ենք ընդհանրապես քննարկել այս ամբողջ պրոցեսի շրջանակներում, բայց դրանից հետո եկող մի քանի կարևոր հանգամանքներ կան։ Մեկ այն է, որ իրականում կան չափազանց շատ ոլորտներ, որոնք մեր հասարակական հարաբերությունների տեսանկյունից կարևոր են, բայց դրանք իրականում սահմանադրական կարգավորման առարկա չեն, հետևաբար այս փաստաթղթում տեղ են գտել բացառապես այն ոլորտները, որոնք կարող են լինել սահմանադրական կարգավորման առարկա դասական իմաստով, բնականաբար։ Երկրորդ հանգամանքը մեթոդաբանության տեսանկյունից այն է, որ ուղղությունները կազմելիս իրականում առնվել այն հանգամանքը, որ կարծես թե հստակ այսպես նեղ օրակարգական հարցեր դեռևս ներկայացված չեն, հետևաբար փորձել ենք ուղղությունները հնարավորինս ընդգրկուն նախատեսել, որպեսզի այդ ուղղությունների շրջանակներում հետագայում ավելի ազատ լինենք սահմանադրական կարգավորմանը վերաբերելի ցանկացած հարց քննարկելիս։ Իրականում թե խորհրդի, թե հանձնաժողովի շրջանակներում բնականաբար քննարկումներ ենք ունեցել այն մասին, թե միգուցե օրինակ այս հարցադրումն էլ առանձնացնենք, մյուսն էլ առանձնացնենք, բայց գաղափարը այն է, որ առանձնացրել ենք ընդհանուր ընդգրկուն ուղղությունները, որովհետև եթե օրինակ մի ենթահարց առանձնացնում ես, ստիպված ես արդեն նաև մնացածն էլ առանձնացնել, ու դա ըստ էության երբեմն կարող է այնպիսի իրավիճակի հանգեցնել, որ օրինակ մի ենթահարց դուրս մնա կամ հակառակը շատ-շատ ծավալուն դառնան ուղությունները, եւ այդ պատճառով կուզենայի մի քանի կարևոր հանգամանք էլ այստեղ արձանագրել։ Օրինակ, կան ուղություններ անվտանգության հետ կապված, զինված ուժերի կառավարման, անցումային արդարադատության եւ այլն, այդ բոլոր հարցադրումները իրականում այն ուղությունների շրջանակներում, որոնք առանձնացվել են, միանշանակ կարող են ընդգրկվել, որովհետեւ օրինակ զինված ուժերի կառավարման հետ կապված հարցերը կարող են վերաբերելի լինել ինչպես սահմանադրական կարգի հիմունքներին, գործադիր իշխանության հետ կապված հարցերին, անցումային արդարադատության հետ կապված հարցերը մարդու իրավունքների բլոկին, դատական իշխանության հետ կապված բլոկին եւ այլն եւ այլն։ Այսինքն, կոնցեպտը այստեղ մեթոդաբանությունը հիմնական դա է եղել հենց այդ տարբերակով այդ ուղությունները ամրագրելու։ Հաջորդ մեթոդաբանական հանգամանքը, որը ինձ թվում է նաեւ շատ կարեւոր է, հանրության, հասարակության, մասնագիտական հանրությանը ճիշտ ներկայացնելու տեսանկյունից այն է, որ իրականում սրանք այն բոլոր ուղություններն են, որոնց հետ կապված կարող են իրականացվել քննարկումներ, այսինքն գաղափար այն է, որ պետք է տեղի ունենա խնդիրների վերհանում, կարիքների գնահատում, քննարկում եւ այլն, բայց բնականաբար հնարավոր է իրավիճակ, որ խորհուրդը, հանձնաժողովը գան եզրակացության, որ օրինակ այս ոլորտի հետ կապված փոփոխությունների կարիք չկա, մյուսի հետ կապված հակառակը շատ մեծ փոփոխությունների ծավալի կարիք կա, այսինքն սա ընդհանրական ուղություններն են, որոնք միանշանակ դառնալու են քննարկման առարկա, բայց դրանց հետ կապված փոփոխությունների ծավալ, բովանդակություն եւ այլն, ու նաեւ փոփոխությունների արձանագրման անհրաժեշտություն բնականաբար ընթացքում է արձանագրվելու։ Եւ մի կարեւոր հանգամանք եւս, որը կարծում եմ այս կոնտեքստում կարեւոր է քննարկման համար, այն է, որ այս ուղությունները ըստ էության այն փուլերը չեն, որոնց
հերթականությամբ ու հաջորդականությամբ իրականացվելու են հայեցակարգային ուղղությունների քննարկումները, սրանք բացառապես ոլորտային ուղղություններն են, և խորհուրդն ու հանձնաժողովը ըստ էության իրենք կարող են որոշել, թե որ հարցադրմանն են առաջին հերթին անդրադարձ կատարում։ Ինչու եմ սա հատուկ արձանագրում, որովհետև մենք իհարկե կարող էինք հաջորդականությունը այսպես ամբողջությամբ փոխել, բայց քանի որ վերտարությունը հայեցակարգային ուղղություններն են բարեփոխումների, ինստիտուտների հետ կապված մի փոքր տրամաբանական հաջորդականություններ փոխվում, երբ հանձնաժողովով այդ հարցերը քննարկում էինք, և դրա համար եկանք այն եզրակացության, որ մենք կարող ենք այս տրամաբանական հաջորդականությունը պահպանել, մինչդեռ փուլերը արդեն մենք միասին համատեղ կարող ենք որոշել, թե որ փուլում և ինչ հաջորդականությամբ որ հարցերն են ներկայացվելու։ Հիմա եթե այս մեթոդաբանական առանձնահատկություններից փորձենք անցում կատարել արդեն ավելի բովանդակային հարցերի քննարկմանը, քանի որ իհարկե մեր բոլորիս մոտ թղթային տարբերակով, էլեկտրոնային տարբերակով ուղղությունները կան, բայց կարևոր է նաև, որպեսզի հասարակությունը, մասնագիտական հանրությունը դրանց տեղյակ լինի, ես շատ կարճ ուղակի այսպես վրայով կանցնեմ ու տրամաբանությունը ըստ էության նորից կներկայացնենք, ու ենթադրում եմ, որ այդ ամփոփ պատկերը արդեն հասկանալի կդարձնի ամենը։ Առաջին ուղղությունը ըստ էության սահմանադրական կարգի հիմունքներն են, բնականաբար այս ինստիտուտի քննարկումը կապված է լինելու մնացյալ այլ ուղղությունների քննարկման հետ, այսինքն ես ենթադրում եմ, որ այս ուղղությունը զուգահեռ է քննարկվելու մնացյալ այլ ուղղությունների հետ, որովհետև ինքը ըստ էության ներառում է գրեթե բոլոր այլ ուղղություններին առնչվող հարցադրումներ, և բնականաբար ճիշտ կլինի, որպեսզի շատ զուգահեռ ընթանան քննարկումները այս ինստիտուտի հետ կապված։ Հաջորդը մարդու և քաղաքացու հիմնականքներին և ազատություններին առնչվող սահմանադրական լուծումներն են, այստեղ ևս շեշտեմ, խոսքը բացառապես սահմանադրական կարգավորումների, սահմանադրական լուծումների ենթակա որոշակի ինստիտուտների մասին է, դա իր մեջ կարող է ներառել մարդու ցանկացած հիմնական իրավունքին վերաբերելի ցանկացած բնույթի հարցադրում, երաշխիքները, սահմանափակումների իրավաչափության հարցերը և այլն, այսինքն դարձյալ, հա, ինքը շատ ամբողջական ուղղություն է, որը գրեթե ամեն ինչ իր մեջ կարող է ներառել մարդու իրավունքների հետ կապված։ Հաջորդը դարձյալ շեշտեմ, ոչ թե փուլային տեսանկյունից, այլ հաջորդը զուտ ինստիտուտների տրամաբանության տեսանկյունից, կառավարման ձևի հետ կապված հարցերն են, բայց այստեղ վստահեմ խորհրդի և հանձնաժողովի անդամների համար ակնհայտ է նաև ձևակերպումներից, որ ձևակերպում ոչ թե ուղղակի այսպես կառավարման ձև է, այլ կառավարման ձևի հետ մեկտեղ օրենսդիր և գործադիր իշխանությունների բաժանման և հավասարակշռման կառուցակարգերն են, ինչու, որովհետև շատ հնարավոր է, որ քննարկումների արդյունքում մենք գանք այն եզրակացության, որ կառավարման ձևի փոփոխության կարիք որպես այդպիսին չկա, բայց կա օրինակ իշխանությունների բաժանման ու հավասարակշռման առանձին մեխանիզմների փոփոխության, կատարելագործման կարիք, և բնականաբար վերտարությունը դրան համարժեք է փորձ կատարվել, ընտրվել։ Այս նույն հարցադրման կամ ուղղության կոնտեքստում են ընդգրկվում արդեն առանձին, հա, օրենսդիր իշխանությանն առնչվող լուծումները, գործադիր իշխանությանն առնչվող լուծումները, հանրապետության նախագահին առնչվող սահմանադրական լուծումները, որովհետև սա էլ ևս կարևոր է արձանագրել, որովհետև օրինակ, հա, խորհրդարանական կառավարման ձևի պայմաններում հանրապետության նախագահի կարգավիճակը, առաքելությունը բոլորովին այլ է, մինչդեռ օրինակ նախագահական կառավարման ձևի պայմաններում բոլորովին այլ կարող է լինել, և դա է պատճառը, որ հատուկ առանձնացրել ենք նաև այս ինստիտուտին վերաբերելի սահմանադրական լուծումները։ Դատական իշխանությանն առնչվող սահմանադրական լուծումներն են, դարձյալ ինքը լայն է ձևակերպման տեսանկյունից, իր մեջ կարող է ներառել հիմնախնդրին առնչվող ցանկացած հարցադրում, դատախազությանն առնչվող սահմանադրական լուծումները, ինչը դարձյալ կարևոր է սահմանադրական ինստիտուտների քննարկման տեսանկյունից, տեղական ինքնակառավարման սահմանադրական երաշխիքները, այստեղ մի ուղղություն կա սրանից հետո առանձնացված, որի ձևակերպումը իրականում պայմանական է ընտրված, սահմանադրությամբ սահմանված անկախ պետական մարմիններին, այսինքն մարդու իրավունքների պաշտպան, կենտրոնական ընտրական հանձնաժողով, կենտրոնական բանկ, հաշվեքննիչ պալատ և այլն այս մարմիններին առնչվող սահմանադրական լուծումները, ինչու եմ ասում, որ պայմանական է ընտրված վերտարությունը, քանի որ իրականում անկախության հատկանիշով նաև այլ մարմիններ կան, որոնք կոչված են, պարզապես հաշվի առնելով այն հանգամանքը,
հետևանքը, որ այս մարմինների հետ կապված լուծումները եւս այս փուլում սահմանադրական կարգավորման առարկա են, համենայն դեպս այս պահին կարևոր է, եթե լայն են կտրում ուղղությունները, նաեւ դրանց անդրադառնալ, հասկանալու համար, թե արդյոք ընդհանրապես դրանք կամ դրանց մի մասը պետք է լինեն սահմանադրական կարգավորման առարկա, կամ եթե այո, փոփոխությունների կարիք ունեն, թե ոչ։ Հաջորդը, որը դարձյալ կարևոր է, կարող է քննարկման առարկա դառնալ, ինքնավար մարմիններին առնչվող սահմանադրական լուծումներն են, քանի որ այս ձևաչափով ձևավորված մարմինները եւ կարևոր մարմինները բավականին շատ են մեր հանրապետությունում եւ միգուցե վստահ չեմ իհարկե, որ հատուկ փոփոխությունների կարիք այստեղ կլինի, բայց միգուցե քննարկումների արդյունքում նաեւ դրանց առնչվող սահմանադրական լուծումներին անդրադարձ լինի։ Սահմանադրության փոփոխությունների կառուցակարգերը բնականաբար, անմիջական ժողովրդավարության սահմանադրական կառուցակարգերը, եւ վերջում պարզապես առանձնացրել ենք մի ընդհանրական, հա, այսպես ձևակերպում, որը եւս կարող է քննարկման առարկա դառնալ, եթե սահմանադրության փոփոխությունների անհրաժեշտություն արձանագրվի, ապա կարող է քննարկման առարկա դառնալ սահմանադրության կառուցվածքի հետ կապված հարցը, մասնավորապես օրինակ շատ հպանցիկ ասացի, բայց դա կարող է հա լինել քննարկման առարկա, օրինակ պետք է արդյոք, որ իմ կողմից հիշատակված այն մարմիններից բոլորը կարգավորված լինեն սահմանադրությամբ, թե ոչ, եւ մի շարք այլ հարցեր կառուցվածքային բնույթի հետ կապված, եւ բնականաբար այն փոփոխությունների ընդունման ձևաչափի, այսինքն նոր սահմանադրության ընդունում, թե փոփոխությունների միջոցով սահմանադրության փոփոխությունների իրականացում, այս ձևաչափի հստակեցում։ Սրանք հիմնական ուղություններն են, ինչպես արդեն նշեցի, մեթոդաբանական հիմնական այստեղ չափանիշը եղել է ընդգրկունության ապահովումը, հնարավորինս մասնագիտորեն ձևակերպումներ տալը, եւ ինչպես արդեն նշեցի, կան մի շարք հարցեր, ուղություններ, որոնք շեշտեցի, հա, նույնիսկ զինված ուժերի կառավարում, անցումային արդարադատություն, մի շարք այլ հարցեր եւս կարող են լինել, որոնք ամբողջությամբ ներառվում են այս տարբեր ուղությունների շրջանակում։ Շնորհակալ եմ, երևի ամփոփ այսքանը, եթե հարցեր լինեն, կարող ենք այդ տարբերակով եւս քննարկել։ Շատ շնորհակալ եմ Տիկին Մանասյան, շնորհակալ եմ հանձնաժողովին լավարկելու, բարելավելու ամբողջ այս ուղությունները, որը որ նախագիծ անցած անգամ տրվեց։ Ես հիմա կխնդրեմ մեր գործընկերները արտահայտվեն հարցերով, մեկնաբանություններով։ Տիկին Մանասյան, ձեզ կխնդրենք որպես զեկուցող նաև արձանագրել կարծիքները, եւ նորից դուք ամփոփեք, ես ուղղակի փորձեմ վարողի իրավունքով կազմակերպել այս գործընթացը։ Պարոն Վարդանյաններ, հետո պարոն Սաքունցը, ամեցեք։ Շնորհակալություն Տիկին Մանասյան, բավականին մարակրկիտ ներկայացնելու համար։ Ես մի քանի հարցեր ունեմ, հա, որոնք մեթոդաբանական բնույթ են կրում։ Մեկը շատ բովանդակային է, եւ ես կցանկանայի, որ դուք սրա վերաբերյալ ձեր դիրքորոշումը արտահայտեիք։ Մենք ձեր այս բարեփոխումների ուղությունների մեջ, ես այդպես էլ չգիտեմ, զինված ուժերի կարգավորման հետ կապված հիմնահարցերը։ Սա չափազանց կարևոր, իհարկե կարելի ասել, դա սահմանադրական կարգի իմունքներում է, բայց մենք գործնական խնդիրներ ենք ունեցել, եւ գերմանական սահմանադրական համակարգը մեզ մոտ ըստ էության խնդիրներ առաջացել։ Խնդրեմ, որ այս հարցին ուշադրություն դինեք։ Երկրորդը, ես համաձայն չեմ նրա հետ, որ դուք նախագահային առնչվող սահմանադրական լուծումները մցել եք 1-3 կետի մեջ, երբ որ քննարկում եք կառավարման ձևորեն ձեր գործադիր իշխանությունների բաժանումն եւ հավասարակշռման կառուցակարգեր, որտեղ նախագահը լրջագույն լիազորություններ ունի նաեւ դատական իշխանության առնչվող հետ կապված հարցերում։ Մենք կամ պետք է այդ սուվերենի կարգավիճակը հստակեմ գծենք, հա, կամ եթե խոսում ենք օրինակ առողջանալ մոդելի փոփոխության մեջ, պարզապես նախագահային գործադիրի մեջ դիտարկենք, չդիտարկելով նրան որպես երկրի նախագահ, երկրի գլուխ, պետության գլուխ կներեք։ Դատախարության հետ կապված համանրական լուծումները քննարկելիս իմ կարծիքով, հարգելի գործընկերներ, մենք արդեն հասել ենք այն մակարդակի, որ դատախարությունը զուգահեռ նաև լրջագույն դերակատարությունն ունեն քնչական մարմինները, եւ այսօր մենք ձևավորել ենք հակակոռուպցիոն կոմիտե, գործում է քնչական կոմիտեն, եւ այդ մարմինների համանրաիրավական կարգավիճակը որոշ է եղանակով պետք է արտացոլվի, հակառակ դեպքում մենք համանրական խնդիրներ ենք ունենում, օրինակ չեն կարողանում դրանց հստակ կարգավիճակ տանք, նշանակման ազատման հետ կապված հարցեր են առաջանում։ Իհարկե կարող ենք ասել, սա համանրական օրենսդրության խնդիր կարող է լինել, այլ ոչ թե համանրական
համանրության տեքստի, բայց իմ կարծիքով սրան առանձին անդրադարձ է պետք կատարել հաշվի առնելով նոր ըստ էության դատավորական մոդելի կիրառումը Հայաստանում։ Ընդհանրապես ես կուզենայի, որ նախագծում առանձին կատարվեց նաև նորմերի իերարխիան եւ համանրական օրենսդրությունը, որպես այդպեսին մեր մոտ համանրական օրենքների թիվը ըստ էության սահմանափակ է եւ պետք է հասկանանք, որ օրինակ այլ համանրական օրենքներ մենք կարող ենք ունենալ, թե որ համանրությունը հարցին պատասխան հստակ չի տալիս։ Հաջորդ հարցը, որ ես ցանկանայի տալ ձեզ, իհարկե այս ամենը արվում է իրավունքի գերակայությունը ապահովելու նպատակով, եւ ես կուզենայի, որ մենք առանձին եթե ոչ առանձին, ապա այս իշխանությունների ընդհանրապես մի տեղ ունենանք իրավունքի գերակայության ապահովման ուղղված համանրական կառուցակարգերի քննարկման հետ կապված դրույթներ, եւ կարծես թե այս պայդրության այս կանը ես կխնդրեի, եթե դուք պատասխանենք այս փորձը մաձուկ։ Պարոն Վարդանյան, եթե դեմ չեք, լսենք առաջին շրջան բոլորին, հետո արդեն Տիկին Մանասյանը արձագանքի, որտեղ կարող են կրկնվել որոշ հարցեր, միանգամից մի տրամաբանության մեջ արձագանքը լինի, եթե դեմ չեք։ Խորհրդարան ցեկած մարդիկին կլանդը պիտի խոսանք, եթե չուզեն։ Համեցեք պարոն Սակունց, հետո տեսա պարոն Մելքոնյանը, հետո Շնորհակալություն պարոն Անդրեսյան։ Քանի որ հանձնաժողովը ինչ որ ներկայացեցիք քննարկման արդյունքում էս ներկայացել, հիմա ոչ թե ես առաջարկեմ, որ քննարկվի, այլ առաջարկություններ եմ ներկայացնում հետո ներառելու համար, հա, արդյունավետության նկատառումներից ելնելով եւ մի քանի առաջարկ դիտարկելու, հետո հաջորդ հանդիպման ժամանակ ներկայացնելու ակնկալիքով։ Ես կառաջարկեմ, որպեսզի սահմանադրությամբ այս 1/7-ը անկախ պետական մարմինները առնչվող սահմանադրական լուսումների շարքում եւ նաեւ 1/8-ին ինքնավար մարմիններին ցանկը թվարկվի, որովհետեւ մենք ունենք այդ մարմինները եւ կարծում եմ, որ գոնե առնվազն բովանդակությունը բացելու համար եւ մասնավորապես ասենք կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովը պետք է անպայման դրա վերաբերյալ 1/7-ի կետով հանրային ծառայությունների կարգավորումը, հա, որը շատ կարևոր մարմիններից մեկն է, քաղաքացիական ծառայության, ուրեմն հանձնաժողովը, որոնցում ինչքան կապետություն, այդքան քաղաքացիական ծառայությունը պետք է լինի, եւ դա պետք է ունենա այդ կարգավիճակը, եւ այդ մարմինի գործունեությունը սահմանադրական կարգավորումներ ունենա։ Լիովին համաձայն եմ, ուրեմն քնչականները, որտեղ ոչ միայն հակակոռուպցիոն կոմիտեն, այլ ընդհանրապես քնչական մարմինների որպես դրան սահմանադրական կարգավորման սկզբունքներ, այնպես ինչպես ուրեմն դատարանի վերաբերյալ կամ դատախազության վերաբերյալ կլինեն կարգավորումներ, կամ ասենք մնացած կենտրոնական դրական հանձնաժողովի ձևավորման եւ ընդհանրապես գործառույթների բան պետքա շատ հստակ ամրագրվի։ Սահմանադրական դատարան եւ սահմանադրության պաշտպանության եւ սահմանադրական նորմերի, հա, ասենց ասենք, եւ օրենսդրության, այսինքն համազգացության հիմնական վերահսկողության եւ ապահով երաշխող համազգական դատարանի հետ կապված կուզենայի առանձին ուրեմն դրվեր, կամ եթե դա ենթադրում եք դատական իշխանության, չեմ կարծում, որ պետքա դրա մեջ դիտարկվի, այնուամենայնիվ ինքը առանձին հաշվի առնելու մեր պրակտիկան։ Մի հարց էլ էսպես կուզենայի քննարկման մանավ դրա շուրջը պետք է մտածել, ժողովրդավարական, իրավական, ինքնիշխան, հա, սոցիալական, պետության պաշտպանության սահմանադրական երաշխիքներ։ Ես հասկանում եմ, որ ես ամեն ինչը ուրեմն ուղղված է դրան, բայց պետք է լինի ինչ-որ սահմանադրական նորմեր նաև հատուկ, որպեսզի ժողովրդավարական պետությունը երբևէ Հայաստանում զավթումը կամ զավթման ուղղված գործողությունները, հա, սահմանադրական ուրեմն ունենա կանխարգելիչ կամ երաշխավորված կամ հստակ ինչ-որ մոտեցումներ։ Որտեղ շատ լավ գիտենք ժողովրդավարական գործընթացին ոնց կարող են այդ ամեն ինչը զավթվել։ Եվ սա կարծում եմ իհարկե խնդիր է նաև ոչ միայն Հայաստանի, այլ ընդհանրապես պետությունների համար։ Սա մասին արժե մտածել դրա այնպիսի երաշխիքների մասին սահմանադրական, որ ախտորոշումից սկսած կանխարգելող, հա, եւ ուրեմն դիմադրող այդպիսի մի մոտեցումներ ունենալ։ Կներեք պարոն Սակունց, ես առաջարկում եմ պայմանավորվենք նման անդրադարձերը 3 րոպեի շրջանակներում պահենք, որ ուղղակի բոլորը հնարավորություն լինի արտահայտվել։ Շնորհակալություն։ Պարոն Մելքոնյան։ Շնորհակալություն։ Ես
Այո, կաշխատեմ շատ կարճ արտահայտվել։ Նախ իրավունքի գերակայության խնդիրը շատ կարևոր է, քանի որ սահմանադրությունը ինչպես քաղաքական, այնպես էլ իրավական փաստաթուղթ է, եւ իմ կարծիքով սահմանադրական կարգի հիմունքների մեջ կներառվի նաեւ այդ հարցի քննարկումը եւ իրավունքի գերակայությունը որպես ելակետային սկզբունք ներառվի սահմանադրության նախաբանում։ Մեր գործող սահմանադրության նախաբանում իրավունքի գերակայության մասին նշում չկա։ Այդ մասով սա կասեմ, իմ կարծիքով մենք սահմանադրությունը ավելի շատ պետք է կարգավորի իշխանության կառավարման բարձրագույն մարմինների գործնեության ճշգրտությունը, արդյունավետությունը եւ մնացած այլ մարմինները, որոնք նշվում են, կարող են նաեւ սահմանադրական կարգավորում չստանալ, օրինակ քնչական մարմինները 95 թվականի սահմանադրությամբ նշված չէին եւ վատ չէին աշխատում։ Հետևաբար իմ կարծիքով սահմանադրությունը չարժի այդքան ծանրաբեռնել, քնչական մարմինները ներառում ենք, դատախազությունը ներառում ենք, փաստաբանության մասին, պաշտպանական մասի, կորպուսի մասին որևէ խոսք չկա, չէ՞ որ դա էլ սահմանադրական հիերարխիան էլ կուզի, եւ ընդհանրապես արդեն կսկսենք ավելի շատ տարածվել, իմ կարծիքով ավելի սեղմ պետք է լինի եւ ավելի շատ կենտրոնանանք իշխանության բարձրագույն մարմինների կառավարման արդյունավետ մոդելի ընտրության վրա։ Այսքանը, մնացածը կարծում եմ, որ ընթացքում կունենան գործնական քննարկում։ Շնորհակալություն, պարոն Եգորյան, համեցեք։ Շնորհակալություն։ Ես ոչ նկատառումների հետ համաձայն եմ, ստեղ ոնց որ թե ներկայացված հիմա լավ է, մեթոդաբանությունը ու այս փաստաթուղթը իար չեն համապատասխանում։ Քանի որ այս փաստաթուղթը հիմա ոչ թե պետք է սահմանի այն բովանդակությունը, որին միայն անդրադառնալու ենք փոփոխությունների շրջանակներում, քննարկման շրջանակներում, պետք է մեծ, այսպես ասած, բլոկեր սահմանի, որոնք քննարկելու արդյունքում հնարավոր կլինի համեմատաբար վերջնական տեսքի բերել այդ ուղությունները, ըստ աշխատանքային պլանի էլ ոնց որ այդպես է, առաջարկը ավելի խոշորացնել այս բլոկերը ես եւս կներկայացնեմ, չեմ հիշում ով ներկայացրեց, եւ դրա փոխարեն առանձին, այսպես ասած, նեղ հստակեցումները կառաջարկեմ հեռացնել, ասենք օրինակ դատախազության նարնչվող հարցեր, ու եթե այս հարցը ներառում ենք, բազմաթիվ նաև այլ մարմիններին առնչվող հարցեր կա, կամ ասենք շատ համաձայն եմ այն հարցի հետ, որ նախագահի ինստիտուտը ընդհանրապես այդտեղ չի դիտարկվել, այնինչ կառավարման ձևի հետ կապված հարցը չի հանգում միայն, ասենք, օրենսդիր ու գործադիր իշխանություններին առնչվող սահմանադրական լուծումների, այդտեղ կա մի հատ մեծ ինստիտուտ, որը շատ տարբեր բովանդակություններ կարա ստանա, նախագահի ինստիտուտն է, եւ անպայման չի, որ նախագահը, ինչպես ընկալվում է շատ դեպքերում, հենց գործադիր իշխանության պատասխանատուն լինի, եւ այսօրվա ժամանակակից բազմաթիվ լուծումներ կան, որոնք դուրս են դասական ընկալվող խորհրդարանական կամ նախագահական մոդելներից, եւ տալիս են այնպիսի լուծումներ, որոնք հենց մեր խնդիրները միգուցե վերլուծելու արդյունքում պարզվի, որ մեզ համար ավելի արդյունավետ կգործեն։ Մյուսը, օրինակ, անմիջական ժողովրդավարության սահմանադրական կառուցակարգ, եթե սա, օրինակ, նկատի է ունեցվել այսօրվա գործող սահմանադրության մեջ ամրագրված կառուցակարգերի բարելավումը, սա մի հարց է, բայց օրինակ ժողովրդավարության ընդարձակման դրսևորումներից մեկը կարող լինի եւ այն պետք է քննարկվի նաեւ հենց օրինակ առաջնային մանդատով ոչված նախագահի ինստիտուտ ունենալու շրջանակներում։ Սա էլի որոշակի կարևոր քննարկումներ բացելու պատուհան է, առանց դա բացելու մեր քննարկումները սահմանադրական բարեփոխումների ուղղությունների շատ սահմանափակ են դառնում եւ ըստ էության Եգորյան ժամանակը լրացավ, եթե կարելի ամփոփել։
ըստ էության հետագայում չկանգնելու մի խնդրի առջև, որ այս շրջանակից դուրս չենք կարող գալ, ես կարողացեմ խոշորացնել և նաև սահմանել, որ այլ հարցեր ևս կարող են քննարկվել հնդացս և լրացվի այս թուղթը։ Պարոն Քոչարյան, համեցեք։ Շնորհակալություն, կաշխատեմ 3 րոպեում տեղավորվել։ Այս ցանկը նայելիս մենք նաև պետք է հաշվի առնենք, թե ինչ սկզբունքով է այն կազմված, որտեղ դա շատ կարևոր է, և եթե մենք որդեգրում ենք այս ցանկի կազման որևէ մի սկզբունք, ապա չպետք է դրանից շեղվենք, և ընդհանուր առմամբ երկու մոտեցում կարող է ստելնել, ըստ այն ինչ որ կա, այսինքն ըստ սահմանադրական կարգավորումների ոլորտի, և կարող է լինել նաև ըստ խնդիրների, և մենք գիտենք, որ այդ խնդիրները կան, եթե խնդիրները չլինեին, այս գործընթացը սահմանադրական բարեփոխումների չէր էլ ձևավորվի։ Եվ հիմա ես կարծում եմ մեզ համար կարևոր է, որ այդ երկու մոտեցումները իրար չխառնենք, որտեվ հակառակ դեպքում պարզ չի լինի, թե այս մի խնդիրը ինչի է տեղ գտել, այն մյուս խնդիրը ինչի տեղ չի գտել։ Իսկ քանի որ այս ուրեմն ցանկը փաստորեն ամբողջությամբ է փակում դե գոնե այն տեսքով, որ այսօրվա մեր սահմանադրության մեջ ունենք, ամբողջությամբ է փակում մեր սահմանադրական կարգավորումները, ապա ինձ թվում է մենք պետք է այդ ինչ-որ մի մոտեցման, ուրեմն մոտեցումով ղեկավարվենք, բայց դա չի նշանակում, որ ասենք այս նախագծում որոշակի փոփոխություններ չեն կարողանել, ես գործընկերներիս ուշադիր լսեցի, և օրինակ համամիտ եմ պարոն Վարդանյանի հետ, որ միգուցե արժի, ասենք Հանրապետության նախագահին առնչվող սահմանադրական լուծումները առանձին կետով նախատեսել, այսինքն ինքը դառնա ոչ թե 1-3-3, այլ ասենք 1-4. Պարոն Սակունցի առաջարկը նույնպես ինձ թվում է կարող ենք մտածել դրա վրա, որ խոսքը գնում է սահմանադրությամբ սահմանված մարմինների և այլ ինքնավար մարմինների, այդ միգուցե հենց նաև իմաստային, բովանդակային, մեթոդաբանական առումով մի հարթության վրա դա կարող ենք քննարկել ու ասենք այս կետերը միավորել, բայց ընդհանուր առմամբ ինձ թվում է այն մոտեցումը, որ այստեղ որդեգրված է, կապված սահմանադրական կարգավորումների ոլորտների, դա ճիշտ է, և երևի թե մենք տենց փորձենք առաջնորդվել։ Շնորհակալություն պարոն Հովակիմյան, հետո պարոն Իոնեսյան։ Ես էլ պետք է շնորհակալություն հայտնեմ տիկին Մանասյանին նման մանրակրկիտ զեկույց ներկայացնելու համար։ Արգել գործընկերներ, ըստ էության այս ընթացքում բոլորիս հայտնի է, որ սահմանադրության գործող տեքստը Սփյուռքի պետական կառավարման համակարգում Սփյուռքի ներգրավումը էապես հնարավորություն է, էապես սահմանապակումը, այսինքն դա վերաբերում է ինչպես օրենսդիր, գործադիր, անկախ մարմինների, ինքնավարների դեպքում կարող ենք ասել, որ դա օրենսդրությամբ է, բայց օրենսդրությունը ըստ էության պահպանել այն տրամաբանությունը, որը առկա է անկախ մարմինների դեպքում, որ միայն ՀՀ քաղաքացի և վերջ։ Ես այստեղ ուղղակի տիկին Մանասյան պիտի խնդրեմ, որ այդ հարցը, այսինքն Սփյուռքի ներուժի ներգրավման այդ հնարավորության ընդլայնման հարցը որևէ կերպ արտացոլի, որտեվ քննարկման առարկա դառնա որպես ինքը առանձին կետ կամ ենթակետ, չգիտեմ, որովհետև ինքը ըստ էության առնչվում է թե գործադիրին, թե օրենսդիրին, թե անկախ մարմիններին, թե նույն դատական իշխանությանը, ինքնավար մարմիններին, այսինքն Սփյուռքի ներուժի ներգրավման հնարավորությունը, ընդլայնման այդ հնարավորությունը դիտարկում ենք սահմանությամբ, թե թողում ենք այն, այսպես ենք, սահմանափակված վիճակը, որը ունենք։ Շնորհակալություն, պարոն Իոնեսյան։ Շնորհակալ եմ, ես ուզում եմ անդրադառնալ մասնավորապես 1-3 ուրեմն կետին,
Ստեղ ըստ էության ձևակերպումները, որոնք որ օգտագործված են, մի քիչ անհասկանալի են նպատակների տեսանկյունից, որովհետև իրականում ստեղ ընդգծված է դատա գործադիրի որոշ իշխանությունների բաժանման հարցը, այնինչ եթե մենք հանգենք խորհրդարանական կառավարման մոդելին, գործադիրի որոշ իշխանությունների միջև բաժանման հարցը այդքան էլ կարևոր չի, որքան կարևոր է այլ մարմինների գործադիրից եւ օրենսդրից անկախության հարցը, որովհետեւ մենք բոլորս հասկանում ենք, որ խորհրդարանական կառավարման մոդելում գործադիրն ու օրենսդիրը միշտ համեմատաբար իրար հետ համակարծիք են լինելու։ Եվ սա կարևոր է, որ այլ մարմիններ, օրինակ դատական համակարգ, օրինակ անկախ սահմանադրական մարմինները ունենան անկախության երաշխիքներ։ Եվ դրա համար այն առաջարկությունը, այն ձևակերպումը, որը որ տվել ենք մենք սակունցի հետ, հետևյալն է. օրենսդիր, գործադիր եւ դատական իշխանությունների, ինչպես նաեւ անկախ այլ մարմինների ձևավորման, ինչպես նաեւ լիազորությունների տարանջատման ու փոխզուսման հարցը։ Ստեղ նաեւ Հովակիմյան Վահագի առաջարկն է ըստ էության ներառված, որտեղ ես ինչքան հասկացա, Սփյուռքի մասնակցությունը ոչ թե իշխանության ձևավորման, այլ Սփյուռքի ներկայացուցիչների մասնակցությունն է իշխանությունը, այսինքն Սփյուռքի ներկայացուցիչը կարողանա դառնա պաշտոնյա կոպիտ ասած։ Եվ ստեղ ըստ էության այս մեր ձևակերպման մեջ դա էլ է ներառված։ Եվ եթե մենք խոսում ենք ձևավորման մասին, դրա մեջ նաև մտնում է թե ով կարա որտեղ լինի, ոնց է որ մարմինը ձևավորվում։ Այստեղ շատ կարևոր է։ Ընդ որում ուզում եմ նշեմ, որ ամենակարևոր անկախության երաշխիքներից մեկը դա հենց ձևավորման հետ կապված անկախությունն է։ Եվ դրա համար մենք հենց ձևավորման վրա ենք շեշտը դրել, ու շեշտը դրել ենք հենց բոլոր ուղղությունների վրա։ Ընդ որում մեր առաջարկում նույնիսկ հանրապետության նախագահ եզրույթը չկա, որտեղ մենք առհասարակ ասում ենք, որ իշխանության բոլոր մարմինների ձևավորման ու փոխադարձ հարաբերությունների հարցը պիտի քննարկվի։ Եվ սա իրար հետ կապակցված է, որովհետև կարողա մենք օրինակ որոշում ենք, որ ենթադրենք, հա, հանրապետության նախագահը պետք է առաջնային մանդատով ոշտված լինի եւ հանրապետության նախագահը պետք է մասնակցի, օրինակ դատական ավելի շատ մասնակցի դատական իշխանության ձևավորմանը։ Եվ սրանք բոլորը իրար հետ փոխկապակցված հարցեր են, սրանք իրարից անկախ հարցեր չեն։ Եվ դրա համար մենք առաջարկում ենք սրանք քննարկել մի բլոկով, օրինակ ազգային ժողովի պատգամավորի կարգավիճակը ինքը սեպարատ հարց է, բայց դեռ 3 րոպե չկա ժամանակ, ազգային ժողովի պատգամավորի կարգավիճակի հարցը սեպարատ հարց է, չգիտեմ, քննիչ հանձնաժողովների հարցը էլի սեպարատ հարց է, բայց իշխանության մարմինների ձևավորման եւ փոխզսման տարանջատման, լիազորությունների տարանջատման հարցը ինքը մի հարց է, ու հնարավոր չի այդ հարցը բաժանել ըստ ուրեմն իշխանության տարբեր մարմինների կամ բաժանել, օրինակ, առանձին քննարկել լիազորությունները առանձին փոխզսպումը։ Այս ամենը մի հատ մեծ հարց է, դրա համար մեր առաջարկը այն է, որ սա հենց մի հարցի տեսքով քննարկվի։ Ըստ էության ստեղ դա որոշակի նախ մի հարցավորի մեջ թվարկած են ենթակետեր, ու այդ ենթակետերը ոչ ամբողջն են ներառում, ու ինչ որ մասեր էլ ներառված են այլտեղ, օրինակ, չգիտեմ, դատական իշխանության, դատախազության, անկախ մարմինների մասով բավականին տարանջատ է, ու այդ տարանջատ քննարկումը մեր կարծիքով այդքան էլ ամբողջականություն չի ապահովի քննարկումներին։ Բայց մեծ հաշվով կոնցեպտուալ ես համարում եմ, որ թե այս առաջարկը, թե մեր առաջարկը, նաև պարոն Եգորյանի ասացի մասով, ինքը ներառում է բոլոր հնարավոր թեմաները, ինձ թվում է։ Կարելի է գրել նաև այլ թեմաներ, բայց սա ինքը ներառում է։ Տիկին Գրիգորյան, հետո պարոն Մարուկյան։ Շնորհակալություն, բարի լույս։ Շնորհակալություն Տիկին Մանասյան ներկայացման համար։ Կարծում եմ այս քննարկումը սեղանի շուրջ, որ տեղի ունեցավ, ինքը օգտակար էր այն իմաստով, որ մենք նախանշեցինք, թե ինչ հարցեր են, որ այսպես առաջնահերթ պետք է քննարկվեն։ Բայց հիմնականում, իմ կարծիքով, բարեփոխումների ուղղությունների շուրջ այս քննարկումը ավելի շատ մեթոդաբանության ընտրության հարց է, որովհետև արդյոք մենք յուրաքանչյուր ուղղություն բացում ենք այնքան ուղղության նշմամբ, ճանալով ներառել այն բոլոր հարցերը, որոնք որ պիտի քննարկենք, թե այն պահում ենք կոմպակտ, նախանշում ենք ուղղություն եւ դիցուկ ամենաշատ քննարկված 1.3-ի ներքո օրինակ ենթակետերը եթե հանեինք,
միգուցե նաև շատ քննարկում դուրս գար, այսինքն մեթոդաբանության հարցը։ Ես կարծում եմ, քանի որ այս ասացի մեթոդաբանության հարցը, ասեմ նաև իմ նախընտրությունը։ Կարծում եմ, որ պետք է որպես ուղղություններ ավելի սոլիդ է պահել մեծ խումբ հարցերի, այսինքն չջանալով դրա ներքո բացել հարցերի շրջանակը, գնալ ավելի խոշոր տարբերակի, այս առումով պարոն Քոչյանի դիտարկումը շատ դիպուկ էր, քան ջանալ ուղղությունների շուրջ քննարկումը տանել, ներկայացնելով այն ամեն ինչը, ինչ որ պետք է քննարկվի։ Ամեն ուղղության դեպքում կարծում եմ մենք ըստ կարգի էլ պիտի ունենանք բացվածք եւ հայեցակարգի փուլում եւ նախագծի փուլում, ուստի առաջարկում եմ մեզ չսահմանափակել հիմա ինչ որ այս տեսակ մանրամասնություն։ Շնորհակալություն։ Շնորհակալություն Տիկին Գրիգորյան, պարոն Մարոյան համար։ Շնորհակալ եմ հարգելի գործընկերներ, ես շնորհակալ եմ Տիկին Գրիգորյանին, որովհետև ես էլ ուզում հասկանալ, օրինակ եթե ինչ որ մի նյուանս այստեղ գրված չի եւ հաստատեցինք, հետո չենք կարողանալու քննարկենք մեծ թեմայի մեջ եղած մնացած մանրամասնությունները։ Հետեաբար ինձ թվում է, ինչքան խորանանք, խորանալու ենք։ Ես համաձայն եմ բոլոր առաջարկների հետ, բայց մեծ թեմաները եթե նշում ենք, սկզբունքային ուղղությունը դրա տակ հանձնաժողովը կարծում եմ պետքա ճկուն լինի, մենք կարա քննարկման ընթացքում միջազգային փորձից մի ինչ-որ առաջարկ գա, ինչ-որ բան գա, որ ուզենանք դա էլ քննարկենք, հիմա ինչ անենք, թե չենք նշե, օրինակ հաստատման ժամանակ, էլի։ Ես սկզբունքային տարաձայնություն չունեմ, այստեղ կարծում եմ անգամ առաջարկները կարող ենք ընդունել, բայց այդքան չգնանք մանրամասներուն, որովհետև եթե մտնենք ամեն բլոկի մեջ մանրամասներով, մեծանալու է անիմաստ է։ Շնորհակալ եմ։ Պարոն Կիրակոսյան, ու իմջալուց ուզում եմ այստեղ ընդմիջելով մի վարքյան բովանդակային քննարկումը, շնորհավոր եմ մեզ, վաղուց չէր եղել, որ ամբողջ խորհրդի իր ամբողջ կազմով ներկա է եւ խորհրդի բոլոր անդամները արտահայտվեցին։ Լսենք նաեւ պարոն Կիրակոսյանին, հետո խնդրենք Տիկին Մանասյան ամփոփի արդեն եղած լսվածը, որտեվ եթե սկսեն խորհրդի անդամները մեկը մյուսին ամփոփել, դա կդառնա անվերջանալի գործընթաց։ Խնդրենք Տիկին Մանասյանը ամփոփի պարոն Կիրակոսյանից, հետո տեսնենք նորից բանավեճ ծագում է թե չէ։ Շատ լավ, շնորհակալություն։ Եկեք, ես էլ կողմնակից եմ այն մոտեցման, որ այս շարադրված թեմաների կամ ուղղությունների ցանկը հիմնված է այն սկզբունքի վրա կամ մոտեցման վրա, որը ընտրվել է ի սկզբանե, ինչպես զեկուցողը ասաց իր խոսքի սկզբում, և կարծում եմ հիմնականում բաց թողնելը ուղությունները մեծ ավելի ճիշտ է, որովհետև բնականաբար թեմաները, որ մենք խոսեցինք, բոլոր թեմաները, որ հնչեցին գործընկերների կողմից բարձրացած, բոլորը կարևոր են, և ես էլ ունեմ օրինակ հարցեր, որոնք կարծում եմ պետք է ներառվեն, բայց մտգտնում եմ օրինակ հարցեր կամ որ կներառվեն համանրական կարգի իմունքներում, հարցեր կամ որ կներառվեն դատական իշխանության հետ կապված գլխում եւ այլն եւ այլն։ Ես օրինակ նաեւ Տիկին Գրիգորյանի ու պարոն Քոչյանի առաջարկը նաեւ փորձելով համադրել, ես օրինակ կմտածեի, որ 1-3-ում, երբ որ մենք խոսում ենք կառավարման ձևի մասին առհասարակ, օրենսդրի գործադիր իշխանությունների բաժանման եւ հավասարակշռման մասին, առաջարկեի բացվածք չտալ, ուղղակի թողնել այսպես մեծ, որովհետեւ մենք այդտեղ մեկը քննարկելու ենք օրենսդրի մասը, քննարկելու ենք գործադիրի հետ կապված հարցը, քննարկելու ենք փոխզսպումները միանշանակ, առանց դրա չեն կարող։ Եվ նաեւ կողմնակից եմ նախագահի հատվածը առանձնացնելուն, որովհետեւ դա առանձին նաեւ ինստիտուցիոնալ առումով կարևոր է, կարծում եմ, նաեւ լիազորությունների հատվածը։ Սա է հիմնականն գաղափարը, որ ուզում եմ հենց այստեղ մնացածից կապված համակարծիք եմ առաջարկում այս ուղղությունները ունենալ արդեն աչքի առաջ, արդեն բովանդակությունը կարծում քննարկումների ընթացքում ենք բացելու ենք միևնույնը։ Շնորհակալություն, ինչև խոսքը ձեզ փոխանցել վարման հետ կապված մի այսպիսի առաջարկ հանձնաժողովին։ Ես պիտի խնդրեմ ձեր ամփոփման մեջ, եթե տեսնում եք կամ կարողացել եք այսպես հնդածս առանձնացնել քվեարկության ենթակա հարցեր, փորձեք դրանք արդեն շրջանառել։ Եթե չեք կարողացել առանձնացնել կամ պետքա որ հանձնաժողովը մի հատ առանձին քննարկում ունենա, որպեսզի մեզ ներկայացնի քվեարկության ինչ որ հարցադրումներ, որոնց շուրջ մենք կոնսենսուս էս բան ունեցանք, այսպես իրար լսելով, ես կառաջարկեմ ձեր խոսքից հետո 10-15 րոպե ընդմիջում անել, միգուցե դուք հանձնաժողովով քննարկեք, մեզ տակ մի հատ ամփոփիչ տեքստային տարբերակ, մենք դա դնենք քվեարկության եւ գնանք առաջ։ Հակառակ դեպքում մենք անվերջանալի պետք է կարիք ունենանք իրար համոզելու, իսկ իմջալուց այդ 10-15 րոպեն միջև հանձնաժողովը կանի իր համոզումները իր ներսում, խորհրդի անդամներն էլ սուրճի շուրջ իրար կհամոզեն, եթե անպայման ուզում են իրենց կարծիքը համոզած լինեն եւ քվեարկությամբ դա կարտացոլվի։ Համեցեք Տիկին Մանասյան։
Շատ լավ, շնորհակալ եմ անչափ պարոն նախարար, շնորհակալ եմ բոլոր գործընկերներին ներկայացված հիմնական դիտարկումների համար։ Ես փորձեմ երկու հիմնական, այսպես մեթոդաբանական, հա, նկատառում անել եւ դրանից հետո նոր մի փոքր կանդրադառնամ ներկայացված մի քանի առաջարկներին։ Գաղափարը հետեւյալն է։ Իրականում ինչ որտեղ նաեւ ոճի խնդիրներ կան, այսինքն եթե մենք խոսենք ոճերի մասին, մենք անվերջ կարող ենք այդ քննարկումը շարունակել, որովհետեւ օրինակ խորհրդի մի անդամը մի ոճ ունի, ես մեկ այլ ոճ ունեմ, հանձնաժողովի մեկ այլ անդամ մեկ այլ ոճ ունի, հետևաբար երևի թե ճիշտ կլինի, որ ոճական հարցի հետ կապված այդ հարցադրումը նույնիսկ քվեարկության դրվի, այսինքն մենք որոշենք, թե արդյոք մենք այս ոճով ենք եւ այս մեթոդաբանությամբ ենք ուզում պահպանել ուղղությունների ներկայացումը թե ոչ, եւ այդպես ըստ էության այդ բանավեճը կարող ենք ավարտել, որովհետեւ ուղղությունների եւ ոճերի ներկայացման տեսանկյունից ես ինքս, եթե հիմա սկսեմ ներկայացնել, թե աշխարհում սահմանադրական բարեփոխումների ուղղությունները ներկայացնելու համար ինչ մեթոդաբանություններ եւ ոճեր են քննարկվում, կարող է այսօր մենք չհասցնենք օրը ավարտել, որովհետեւ իրոք դրանք բազմաթիվ են։ Հետևաբար ինձ թվում է առաջին հարցը ուղղակի պետքա քվեարկության միջոցով կամ միգուցե պարզապես, հա, քննարկման միջոցով գալ կոնսենսուսի եւ այդպես այդ հարցի քննարկումը ավարտել։ Հաջորդ հարցը կարևոր է լի մեթոդաբանական, այն է իրականում, որ մենք չպետք է պատկերացնենք, որ հետագայում հայեցակարգը ունենալու է նույն վերնագրերը եւ նույն բաժինները, ինչ որ մենք հիմա ներկայացնում ենք որպես բարեփոխումների ուղղություններ, որովհետև հայեցակարգը մշակելու ժամանակ բնականաբար արդեն առկա են լինելու կարիքի գնահատումը, վերհանված խնդիրներ, այն խնդիրները, որոնք ընդհանրապես փոփոխության կարիք չունեն, այն խնդիրները, որոնք ունեն, միգուցե լինելու են շեշտադրումներ, թե օրինակ որ խնդիրը հատկապես մեծ կարևորություն է ներկայացնում, օրինակ կարող է լինի դա իրավունքի գերակայությունը, դա կարող է լինել օրինակ զինված ուժերի կառավարման հետ կապված հարցերը եւ այլն, եւ բնականաբար այդ ամենի ամփոփման արդյունքում արդեն հայեցակարգը ունենալու է շատ ավելի կոնկրետացված, հստակեցված եւ շեշտադրումներով վերտարություններ։ Եվ հաջորդ կարևոր հանգամանքը մեթոդաբանական իմ կարծիքով դարձյալ, որ պիտի նկատի ունենանք, այն է, դա էլ նշեմ ու անմիջապես արդեն անցնեմ բովանդակային հարցերին, որ իրականում, երբ որ մենք այսպես բաժանում ենք անում ուղությունների, դա չի նշանակում, որ մի ուղությունը քննարկվելու է մնացած այլ ուղություններից ամբողջությամբ առանձնացված, որովհետև դա անհնար է։ Բոլոր ուղությունները իրար հետ տարբեր կապերով կապված են, ավելին կան ուղություններ, որոնք ավելի այնքան են սերտաճած իրար, որոնք պիտի շատ զուգահեռ այսպես գործընթացների միջոցով այդ քննարկումները իրականացվեն։ Հետևաբար ինձ թվում է, որ առաջնահերթ մենք պետք է նկատի ունենանք այս հանգամանքներ։ Հիմա եթե փորձեմ առաջ շարժվել եւ մի քանի առանձին բովանդակային հարցերի անդրադառնալ, երևի թե հերթով, քանի որ իմ մոտ նշեցի արդեն բոլոր գործընկերների կողմից ներկայացված նկատառումները, շատ կարճ պարզապես այս մեթոդաբանությունը նկատի ունենալով նշեմ, որ առաջինը պարոն Վարդանյանի ներկայացված դիտարկումներն էին։ Միանշանակ ես համամիտ եմ, որ նորմերի հիերարխիա, իրավունքի գերակայություն, զինված ուժերի կառավարում, սրանք չափազանց կարևոր հարցեր են, բայց եթե մենք հիմա սկսենք քննարկել, թե ում համար ինչ հարցեր են կարևոր, մենք կարողա դարձյալ այսօր չավարտենք այդ քննարկումը։ Ես դրա համար ամենասկզբում ասացի, որ այս ուղությունները հնարավորինս փորձակատարվել ընդգրկուն նախատեսել։ Օրինակ զինված ուժերի կառավարման հարցը միանշանակ է, որ կախված նրանից, թե որ իշխանության մարմին ենք, հա, վերապահում այդ կառավարման խնդիրները, բնականաբար հնարավոր է քննարկել այդ հարցերի շրջանակներում կամ սահմանադրական կարգի հիմունքներում։ Հետևաբար ինձ թվում է, որ ստեղ ամենակարևոր հարցը մեթոդաբանական ոճի հարցը հստակեցնելն է ու հասկանալ, թե ինչ ձևով ենք առաջ շարժվում։ Քնչական մարմինների հետ կապված հարցը, պարզապես, քանի որ սա կարևոր է, երևի թե առանձնացնեմ, ինչու առանձնացված չէ, բայց ընդհանրապես խնդիր չէ, դա կարելի է միանշանակ դարձյալ ձևակերպումների կոնտեքստում ամրագրել։ Իրականում դասական առումով սահմանադրություններին բնորոշ չէ քնչական մարմիններին անդրադարձ կատարելը, եւ եթե իհարկե որոշում ենք, որ կարելի է
պահպանել 2015 թվականին որդեգրված այդ մոտեցումը, բնականաբար կարող ենք այստեղ նախատեսել, ես որևէ խնդիր չեմ տեսնում, օրինակ, առանձին ինչ-որ հատված առանձնացնել այդ մարմինների համար, հետո որոշել, թե կառուցվածքային տեսանկյունից ինչ տեսակետ ունենք այդ հարցի հետ կապված. Հաջորդ հարցը, որ գրեթե բոլորի կողմից բարձրաձայնվեց, 1.3-ի, այսինքն օրենսդիր գործադիր իշխանությունների բաժանման հավասարակշռման կառուցակարգերի և Հանրապետության նախագահին առնչվող սահմանադրական լուծումների հետ կապված հարցն է։ Իրականում սա էլ դարձյալ, հա, ոճի խնդիր է, ինչու է այսպես արվել, որովհետև կախված կառավարման ձևից Հանրապետության նախագահը կամ կարող է լինել իշխանության որևէ ճյուղի ղեկավար, եթե օրինակ նախագահական կառավարման մոդելն է ընտրվում, ինքը դառնում է արդեն մեխանիկորեն գործադիր իշխանության ղեկավար, մինչդեռ խորհրդարանական մոդելի պարագայում ինքը բնականաբար բոլորովին այլ առաքելություն և կարգավիճակ ունեցող սուբյեկտ է, դարձյալ ոճական տեսանկյունից կարող ենք քննարկման առարկա դարձնել, եթե օրինակ բոլորը համամիտ են նրան, որ միգուցե ոճի առումով այլ տարբերակ պետք է ընտրվի, միանշանակ հնարավոր է դա իրականացնել, պարզապես ստեղ մի կարևոր հանգամանք նկատի ունենանք, եթե մենք տալիս ենք ընդհանուր ձևակերպում օրենսդիր և գործադիր իշխանությունների կամ նույնիսկ դատական իշխանությունների ընդհանրական վերցրած բաժանման և հավասարակշռման կառուցակարգեր, կարող է հարցեր չառաջանան, բայց միգուցե հարցեր առաջանան, թե արդյոք դրա մեջ օրինակ ձևավորման կառուցակարգեր ընդգրկվում են, թե չէ, արդյոք լիազորությունները դրա մեջ ներառվում են այդ տեսակի ձևակերպման, թե ոչ, դրա համար հանձնաժողովի կողմից փորձակատարվել այսպիսի ձևակերպումներ տալ, բայց դարձյալ մենք հիմա կարող ենք նաև առանձին քննարկման առարկա դարձնել սա, հասկանալ, եթե օրինակ այդ կետերի, ենթակետերի թվարկումները հանենք, արդյոք մեր ուզած բոլոր հարցերը մեջը կընդգրկվեն, թե ոչ, և ըստ դրա կարելի է քվեարկել, պարզապես ներկայացրեցի, թե ինչ հնարավոր խնդիրներ կարող են լինել այլ ձևակերպումների պայմաններում, իրականում այստեղ բարձրաձայնված կարևոր հարցերից էր երևի թե նաև այն, որ ինքնաբար մարմինների որոշակի թվարկում իրականացնենք, իրականում դա դարձյալ ոճական տեսանկյունից հնարավոր է, պարզապես չգիտեմ ինչքանով սահմանադրական լուծումներ գտնելու առումով դա կարևոր թե ոչ, բայց միանշանակ ոճական տեսանկյունից, եթե դարձյալ ընդհանուր որոշման ենք գալիս, որ պետք է լինեն, դա եւս հնարավոր է իրականացնել, դարձյալ այստեղ մի շեշտադրում անեմ, առանձին հարցերը, ժողովրդավարական, իրավական, սոցիալական, պետության երաշխիքներին առնչվող և այլն, դրանք միանշանակ այս կոնտեքստում ներառված են, արդեն հայեցակարգը գրելիս ինձ թվում է, կարելի է հատուկ օրինակ շեշտադրմամբ վերտառություն դրա համար առանձնացնել, և մի հարցադրման էլ ընդհանրապես անդրադառնամ և ավարտեմ ըստ էության, պարոն Հովակիմյանի կողմից բարձրաձայնվեց Սփյուռքին առնչվող հարցադրումների դարձյալ շեշտադրման հարցը, դարձյալ նույն տրամաբանությունն է այստեղ, եթե որոշում ենք, որ ամեն հարց պիտի առանձնացնենք, որովհետև սա այո կարևոր հարցը, միանշանակ պետք է դառնա քննարկման առարկա, եթե որոշենք, որ այդպես պետք է բոլոր ենթահարցերը առանձնացնենք, արդեն պետք է քննարկենք ոչ միայն Սփյուռքի, այլ նաև մնացած հարցերի հետ կապված հարցերի այստեղ առանձնացումը, և ըստ դրա պետք է փորձենք առաջ շարժվել, մնացածին այս պահին ճիշտ ասած կարծում եմ իմաստ չունի անդրադառնալ, որտեղ մնացյալ արդեն ավելի հետոյի քննարկման բովանդակային հարցերն են, ինձ թվում է այստեղ ուղղակի պետք է մեթոդաբանական հիմա հարցի շուրջ ընդհանուր կոնսենսուսի գալ։ Շատ լավ, շնորհակալ եմ Տիկին Մանասյան, հիմա որևէ բովանդակային հարց չեմ բարձրացնում, ընդամենը վարման հետ կապված, արդյունքի հասնելու հետ կապված դիմում եմ հանձնաժողովի հարգարժան 3 ներկա անդամներին, դուք ունեք քվորում, և հիմա ուզում եմ դնել ձեր մեջ նախ քվեարկության, լսելով խորհրդի անդամների կարծիքները, հարցը հետևյալն է, դուք ուզում եք որևէ բառ կամ տառ փոխել ձերիս ներկայացված նախագծում, եթե այո, խնդրում եմ կողմ քվեարկեք, եթե ոչ, ուրեմն դեմ քվեարկեք, և եթե դուք չեք փոխում ձեր որևէ բառը, ես դնելու եմ գոնե նախնական մի հատ այս տեքստը քվեարկման, լսում եք Տիկին Մանասյան ջան, հասկացաք ինչ եմ դնում քվեարկության, մի վարկյան փորձենք հասկանալ, թույլ տվեք, ես որոշել եմ վարման հետ կապված մի քիչ ավելի իմ տրամաբանությամբ անեմ, որպես նախագահող իրավունք ունեմ թերևս, հետագայում եթե զգաք, որ վարումը դեռ լավ չի լինում, կարող ենք նաև առաջարկել փոխել նախագահողին, հիմա խնդրում եմ ուղղակի քվեարկությամբ առանց քննարկումների ասել, դուք ինքներդ ուզում եք փոխել այս նախագծում, լսելով այս ամեն ինչ-որ բան, թե չեք ուզում, ով է կողմ, որպեսզի մնա անփոփոխ, չէ, ես ունեմ միայն քվեարկություն, ով է կողմ, որպեսի մնա անփոփոխ,
Ոչ մեկ կողմ չէ, դուք ուզում եք փոփոխություններ անեք լսելուց հետո, շատ լավ։ Այդ դեպքում մի հարց էլ ուզում եմ ձեզ տամ և հիմա ընդմիջում անենք։ Ձեզ բավական կլինի 15 րոպե ժամանակը փոփոխություններով նորից հանդես գալ, թե պետք է այս հարցը թողել հաջորդ հանդիպման համար։ Բավական է, 15 րոպե ընդմիջում, որից հետո կվերադառնանք քննարկման, ուղիղ եթերը խնդրում ենք անջատել։